Բարև ձեզ, եթերում իրավունքի լուրերն են, այժմ համառոտ։ Ռոբերտ Քոչարյանը ազատ կարձակվի։ Մեկնարկել է Գագիկ Ծառուկյանի կալանքի հարցով դատական նիստը։ Ներկայիս իշխանություններին սատարում է այն ուժը, որին պետք են արցախյան հողեր, հրապարակախոս Լիա Ավետիսյան։ Գագիկ Ծառուկյանը սատարել է Սևազգեստ մայրերից շատերին։ Մեր փոքրիկ դիկտատորիկի համար կորոնավիրուսի ողբերգությունը վերածվել է վիճակագրության։ Պարետատունը ընդունում է այնպիսի որոշումներ, որոնք սահմանափակում են անգամ կոնվենցիոն և սահմանադրական իրավունքները։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Վերաքնիչ դատարանը դատավոր Արսեն Նիկողոսյանի նախագահությամբ հրապարակեց Ռոբերտ Քոչարյանի ազատ արձակելու որոշումը։ Դատարանը որոշեց, որպես խափանման միջոց կիրառել 2 միլիարդ ՀՀ դրամի գրավը։ Հիշեցնենք, որ պաշտպանները բողոքարկել էին Երևանի ընդհանուր իրավասության դատարանի Շենգավիթի նստավայրի դատավոր Աննա Դանիբեկյանի որոշումը, Քոչարյանին Արցախի և Հայաստանի նախկին վարչապետների անձնական երաշխավորությամբ ազատ չարձակելու վերաբերյալ։ Բողոքի քննությունը դատարանում տևեց 3 օր։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանի Շենգավիթի նստավայրում մեկնարկել է ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանի խափանման միջոցի քննությունը։ Նշենք, որ դատարանի բակում մեծ թվով ոստիկանական ուժեր կան։ Երկրում ստեղծված քաղաքական գործընթացների մասին իրավունքը զրուցեց գրող հրապարակախոս Լիա Ավետիսյանի հետ։ Հարցին, թե որպես մտավորական ինչ գնահատական կտա այս ամենին, նա ասաց. Նիկոլ Փաշինյանը իր քաղաքականության անունը դրեց Թավիշ, սակայն բռնի ուժով եկավ իշխանությանը, կոտրելով ռադիոտան դուռը, ահաբեկելով բուհերի ռեկտորներին։ Մենք ինչ էինք սպասում այդքանից հետո, սրանք անասկ անհայրենիք մարդիկ են, և իրենցից ամեն բան կարելի է սպասել։ Ներկայիս իշխանություններին սատարում է այն ուժը, որին պետք են արցախյան հողեր, այդքան մի բան։ Վերջին շրջանում ծավալված քաղաքական գործընթացների, արտակարգ դրության դժվարությունների և այլ հարցերի մասին իրավունք կոմը զրուցեց զինվոր համակարգող խորհրդի նախագահ Մարգարիտա Խաչատրյանի հետ, որը հնչեցրեց հետևյալ գնահատականը. Գագիկ Ծառուկյանի դեմ սկսված արշավը մեծ վիրավորանք է մեր ազգին և արժանապատվությանը։ Չի կարելի նման վերաբերմունք ցուցաբերել խորհրդարանական ուժի նկատմամբ։ Քաղաքական հարցերը նման ձևով չեն լուծվում։ Ինչպես նաև հավելեց, եթե արտակարգ դրությունն ավարտվի, ժողովուրդն իր ձայնը կբարձրացնի, քանի որ իշխանությունները ժողովրդին սովի է մատնել։ Մարդիկ տներից դուրս չեն կարողանում գալ մի կտոր հաց գնելու, դրան գումարած դիմակ։ Մենք մեր թոշակների հաշվին դիմակ ենք կրում, կամ պիտի տանից դուրս չգանք, կամ մեր թոշակի հաշվին դուրս գանք։ Ոչ ոք իրավունք չուներ մեր երկիրը տանել կործանման։ Արյան գնով պահպանված երկիրը պահելու փոխարեն կամաց-կամաց փոշեացնում ենք ամենը։ Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալվել էր ԱԺ 5-րդ գումարման գիտության, կրթության, մշակույթի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ ՀՀ Պաշտպանության նախկին փոխնախարար Արտակ Դավթյանը։ Հարցազրույցից մի հատված դիտեք տեսանյութում, իսկ հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունք թերթի վաղվա տպագիր համարում։ Փաստորեն այդ հարցադրման մեջ նորից կարծես թե սլակներն ուղղում է ժողովրդի կողմը։ Ինչն ենք սխալ արել, իսկ ինչն ենք ճիշտ արել, փորձենք հակադարձել, և շատ է խոսվել այս մասին, բայց կարծում եմ, որ մեր բռնապետիկը աչել լինի, որ ծանոթ լիներ այլոց խոսքերին, մասնավորապես գիտեք Ջուղաշվիլին ինչ է ասել, մեկ մահը ողբերգություն, իսկ երբ մայրի քանակը շատանում է, արդեն վիճակագրություն է։ Ըստ էության, վաղուց արդեն մեր փոքրիկ դիկտատորիկի համար կորոնավիրուսի ողբերգությունը վերածվել է վիճակագրության։
Փոխվարչապետ Արտակարգ դրության Պարետ Տիգրան Ավինյանը հունիսի 16-ին որոշում է ստորագրել, որի համաձայն բնակության վայրի բնակելի տարածքից դուրս գտնվելից պարտադիր է անձը հաստատող փաստաթղթի, անձնագրի նույնականացման քարտի կամ վարորդական իրավունքի վկայականի առկայությունը։ Պարետի այս որոշման իրավաչափության, ինչպես նաև ասֆալտին փռելու հրահանգի դրսևորումների գնալով ավելի կոպիտ խախտումներով են զուգորդվելու հետ կապված, զրուցեցինք հայտնի փաստաբան Արսեն Մկրչյանի հետ, ով նախ նկատեց. Առհասարակ պարետատան աշխատանքը իրավունքի հետ չի կարելի համադրել իմ կարծիքով, որովհետև այդ կառույցի, ինչպես սիրում են այսօր քաղաքական որոշ լիդերներ արտահայտվել, լեգիտիմությունը խիստ կասկածի տակ է, որովհետև ընդունվում են այնպիսի որոշումներ, որոնք սահմանափակում են անգամ կոնվենցիոն և սահմանադրական իրավունքները։ Ինչ վերաբերում է այս վերջին որոշմանը անձնագրերով երթևեկելուն, ապա նույնպես ազատ տեղաշարժի իրավունքն է խոչընդոտում։ Առհասարակ ես կարծում եմ, որ Պարետատունը պետք է շատ լուրջ վերանայի իր գործելաոճը և հասկանա, որ ըստ էության ցանկացած կառույց պետք է գործի իրեն օրենքով տրված լիազորությունների շրջանակներում, և նրա գործողությունները չպետք է հակասեն սահմանադրական նորմերին։ Մանրամասն կարդացեք իրավունքի տպագիր համարում։